Հարգելի նախագահություն, սիրելի գործընկերներ, եկա որպեսզի ուղղակի հիշեցնեմ, որ շատ է խոսվում շրջանակը շահառուների ընդլայնելու մասին, ի սկզբանե մեր նախագիծը ունեցել է շահառուների շատ մեծ թիվ, այսինքն բոլոր նրանք, ովքեր դրա կարիք ունեցել են, այնտեղ ընդգրկված են եղել։ Մեր մեղքով չի, որ շահառուների թիվը մոտավորապես 20,000-ից իջել է և դարձել է 400, մոտավորապես մի քիչ ավելի շատ, ու բացատրեցինք մոտ պայմանները, պատճառները, ինչու համար մենք այդպես արեցինք։ Ամեն դեպքում ես հուսով եմ, որ այսօրվա մեր այս քննարկումները, այսպես չի լինի, որ քննարկեցինք, հետո մոռացանք և համատեղ երեք խմբակցություններով էլ կկարողանանք ջանքեր գործադրել, որպեսզի և սոցփաթեթի պահը, որովհետև Տիկին Դավեյանի խոսքը ուզում եմ շարունակել, այդ քննարկումներին մենք երկուսով ենք եղել, շատ շատերը ծանրություն բարձրացնելու պատճառով, շատ ծնողներ ունեն արդեն լուրջ խնդիրներ առողջական, կապված ողնաշարի հետ, մի շարք առողջական խնդիրներ, որոնք հենց դրանից են բխում, այսինքն այստեղ մենք կարող ենք նաև այդ խնդիրը լուծել, նրանց սոցփաթեթներ առաջարկել, և ինչու չէ, իհարկե մեր երազանքը, նպատակը, որին մենք շարժվելու ենք, հենց շահառուների ամբողջ խմբին ընդգրկելն է սոցիալական այս նախագծի շրջանակներում, և հուսով եմ, որ մեր համատեղ աշխատանքի արդյունքում մենք կարողանանք դա իրականացնել։ Եվս մեկ անգամ հորդորում եմ կողմ քվեարկել մեր նախագծին, և թող այս նախագիծը լինի սոցիալական բարեփոխումների հենց առաջին փոքրիկ քայլը, որին կհետևեն բավականին լուրջ փոփոխություններ։ Շնորհակալություն։